Ես ուզում եմ այսօր խոսել եւ իմ թեման վերնագրել եմ այսպես. ապերախտություն։ Ապերախտություն։ Իհարկե ինչ է նշանակում ապերախտ մարդ։ Որն է դա։ Ինձ թվում է ամենքս էլ հասկանում են, գիտենք, բայց եթե երկու բառով ասենք, մարդ, որը չգնահատելով իրեն արած բարիքը, կարելի ասել դրա հակառակ չարիք է հատուցում իրեն բարիք անողին, բարեգործին։ Մարդ, որը անշնորհակալ է ոչ միայն, այլ նաև վնաստվող, ասենց ասեմ, իրեն բարեգործին։ Ապերախտ, այսինքն, որ ասենց մի քիչ հենց ինքը բառը բացատրվի իր աստուգաբանությունով, ապ այդ ժխտական նախածանցն է, չէ, երախտ, երախտիկ, այսինքն երախտիկը, ասենց ասած, չհասկացող, չգնահատող, մերժող, կամ ասում են երախտամոռ, չէ, մոռացող, որ իրեն բարիք են արել եւ իր գործողությունների մեջ դա արտահայտվում է իրեն երախտիկ բարիք անողին չարիք անելով։ Եվ լավ ենք հիշում են խոսքը, որ Սուրբ Գիրքը ասում է, եթե բարիքի փոխարեն որևէ մեկը չարիք հատուցանի, ապա այս անեծքն է գալիս իր վրա, իր տան վրա, ասում է, չարիքը նրա տանից չի բացակայի, չի հեռանա, չի դուրս գա։ Իրականության մեջ սա նախ եւ առաջ հենց մեծ անեծք է բերում մարդու վրա եւ բացի այդ իրոք մեծ չարություն է Աստծո առաջին։ Եվ ես կուզեմ հիշեցնել Սուրբ Գիրքը ինչպիսի բնութագիր տվեց Հուդայի համար։ Եթե հիշում եք, ասենք Սուրբ Գիրքը ներկայացնում է ով էր Հուդան։ Եվ տարբեր բաներ կային, բայց գլխավոր բնութագիրը, որ մնացածը կարելի ասել դրանից էր բխում, նրա ապերախտությունն էր։ Մենք գիտենք, նա դավաճան մարդ դուրս եկավ, չէ, մատնիչ եղավ, ասենց ասած, ագահ էր, այսպես։ Բայց օրինակ Հովանու ավետարանում, որ Տերը 13-րդ գլխում խոսում էր իր աշակերտների հետ, դա տիրունական ընթրիքի օրն էր, նա այսպիսի բան ասեց, Հովանու 13:18, խոսեց, թե կարելի ասել Հուդայի մասին վաղուց արդեն գրված էր եւ նկարագրված էր, ով է նա եւ ինչպիսին է եւ ինչ է անելու։ Եվ կարելի ասել նկարագրված է նրա գլխավոր բնութագիրը, նրա գլխավոր չարությունը, այսպես կարելի ասել։ Եվ 13:18-ում ասում է. ձեր բոլորի համար չեմ ասում եւ գիտեմ նրանց, որ ընտրեցի, բայց որ գրվածքը կատարվի, թե նա, որ ինձ հետ հացեր ուտում, ինձ դեմ իրան կրունկը բարձրացրեց։ Տես, ուրիշտեղ իմ հացը ուտող է, իմ վրա կրունկ բարձրացրեց։ Այսինքն ապերախտ մարդ։ Բարիքը տեսավ, բարիքից օգտվեց ու ոչ մեկ անգամ, այլ շատ անգամներ եւ հելավ դարավ տիրոջ վրա կրունկ բարձրացրեց։ Չարություն արեց, ու ելներ ինչ տեսակ չարություն։ Այսի կարելի ասել չի տեղավորվում, էլի ոչ սովորական մարդու, ասենց ասած, մոտ, առավել եւս Սուրբ Աստծո մոտ։ Եվ բնականաբար, ասենց ասեմ, հենց իր այս բնութագրից էր, իր այս բնավորությունից էր, որ ինքը այդ քայլը կատարեց։ Եթե ինքը երախտիկ, այսինքն բարիքը գնահատող ազնվորություն լիներ, նա չէր էթա այդ չարությանը։ Գուցե մեկը ասեր իր ագահությունը կտաներ, ես տեսել եմ մարդիկ, որ ագահ են, իրենց ագահությունով մարդկանց խփում են, կներեք, գցում են, խաբում են, բայց տեսել եմ մարդիկ, որ ասենց երբ որ հարցը գալիս է այն մարդկանց հետ, այդպիսի գործ ունենալը, որոնց հետ սեղան են նստե, հաց են կիսե, նրանց, ասենց ասած, բարիքն են իրենք ստացել, մեկ էլ ասում են ումը նրան այդ մարդուն պետք է չանենք, չէ։ Այսինքն իրանց քանի որ ապերախտ չեն, բարիք գնահատող են, շրջանցում են, այդ դրա հետ կապված այդպես բան պիտի չանենք, չի կարելի։ Տեսել եմ այդպիսի մարդիկ։ Այսինքն իրականության մեջ գիտեք ոնց է, սա մի
մեծ չարիքի արմատը, որտեղից կարան մեծ բաներ ծնվեն։ Մատնիչություն, դավաճանություն, բարիքի փոխարեն չարիք հատուցել, տարբեր տեսակ։ Սրա համար մարդը պիտի ուշադիր լինի, մեկը եւ պիտի քննի իր անձը, այսպես ասել, որտեղ հնարավոր է մարդը ինքը իր համար ասի, դե ես ինձ ճանաչում եմ, ես գիտեմ, ես այտենց մարդ չեմ։ Բայց Սուրիկը ասում է, եթե մեկը կարծում է, թե հաստատ է կանգնած, թող զգուշանա, որ հեսա հնկնելու է, այսինքն այդ իր ինքնավստահությունն իր կործանման նշանն է։ Այդքան բան մի արա, այլ ասենց երկայնա մի տեղի մի հատ քո անձը քննի։ Եվ տեսնում ենք, ասենք, որ իրականության մեջ տարբեր, ասենք, հենց օրինակներով էլ Սուրբ Գրքում ներկայացված են օրինակներ, որտեղ եւ դրական կողմն է ներկայացած մարդիկ, որոնք գնահատեցին եւ սա ուրիշների արած իրենց երախտիկը, բարիքը չմոռացան եւ սա գովելի է Աստծո առաջի եւ նաեւ հակառակը մարդիկ, որոնք մեծ բարիքներ ստացան ու չարություն արեցին, Աստված խոսում է սրաս մասին որպես չար, ասենց ասած անշնորհակալ, երախտամոռ մարդիկ, դատապարտելի։ Եվ կուզեմ ձեզ հիշեցնել մի քանի բաներ Սուրբ Գրքից, երկրորդ մնացորդաց թղթում 22-րդ գլխում խոսում է մի պատմության մասին, նկարագրվում է հետևյալը, կարդամ պարզ կլինի, ասում է, բայց Վոքոզիայի մար Գոթողյան, երկրորդ մնացորդաց, ուրեմն 22-ի 10-ից 12-ը նախ կկարդամ, բայց Վոքոզիայի մար Գոթողյան, երբ որ տեսավ, թե որդին մեռավ, վեր կացավ եւ փչացրեց Հուդայի տան բոլոր թագավորական սերունդը։ Բայց թագավորի աղջիկը Յոսաբեն առավ Վոքոզիայի որդի Հովասին եւ նրան գողացավ թագավորի սպանված որդրանց միջից եւ նրան դրավ նրա դայակների հետ անկողինների սենյակումը եւ այսպես Հովրամ թագավորի աղջիկը Յոսաբեն Հովադիա քահանայի կինը, որտեղ Վոքոզիայի քույրն էր, նրան թաքցրեց Գոթողիայի երեսից, որ նրան չսպանեց։ Եվ 6 տարի Աստծո տանը թակ կացած մնաց նրանց հետ եւ Գոթողյան թագավորություն էր անում երկրի վրա։ Ուրեմն տեսնում եք ինչ կատարվեց, Վոքոզյան մեռավ, թագավորի մայրը տեսավ, որ թագավորը մեռավ իր տղան, վերցրեց լրիվ թագավորական սերունդը սպանել տվեց, որպեսզի ինքը մնա թագավորի, թագուհի, այսպես կարելի ասել։ Դրանց միջից մեկին, ասում է, Հովասին կարողացան գողանալ, ովքեր էին, ոնց որ ասած, այդ փախցնողները այդ մահվանից, ասում է, ինքը բանի քահանայի կինն էր, Հովադա քահանայի կինն էր, նաև թագավորի աղջիկ էր, Հովադա քահանայի կինն էր, ասում թաքցրեց, տարան 6 ամիս պահեցին տիրոջ տանը, բնականա իրանց կյանքը մեծ վտանգի ենթարկեցին, որտեղ եթե Գոթողյան իմանար, հաստատ իրանց սպաներ, իրանք 6 տարի տիրոջ տան մեջ այդ երեխուն պահեցին, մեծացրեցին, որպես թագաժառանգ, այսպես կարելի ասել, իրանց կյանքը վտանգի ենթարկելով։ Եվ ինչ կատարվեց, շարունակության մեջ ասում է, որ արդեն 23-րդ գլխի 11-րդ խոսքից խոսում է այն մասին, որ եւ 7-րդ տարին զորացավ Հովադյան էդի բանն էր, քահանան էր, որ թաքցնող կնոջ ամուսինն էր նաեւ։ Ասում է 7-րդ տարին զորացավ եւ իրան հետ դաշինքի մեջ առավ հարապետ Յորամի որդի Ազարիային, Յոհանայի որդի Իսմայելին, Օբեդի որդի Ազարիային, Աջայի որդի Մասային, Զեքիրի որդի Եղիսափատին։ Եվ այլ, ասում է ինքը զորացավ, ուխ դրեց այս զորավոր մարդկանց, երևելի ճանաչված ազդեցիկ ուժ ունեցող մարդկանց հետ, որ կային, եւ նրանց միջոցով կազմակերպեց այս երեխայի արդեն 7 տարեկան հասակում թագադրումը եւ Հովասը դառավ Իսրայելի թագավոր։ Հովասը դառավ թագավոր
Տիրոջ ժողովրդի վրա, իսկ Գոթողիային էլ սպանեցին, կարճ եմ պատմում։ Հետո ասում է, քանի քահանան, Հովադիա քահանան կենթանի էր, Հովասը ուղղություն էր անում Տիրոջ առաջին։ Բայց հետո մեծացավ, ծերացավ եւ մահացավ եւ կուզեմ այդ մասը արդեն կարդամ, երկրորդ մնացորդաց 24-րդ գլուխ 15-ից 22 խոսքերը։ Եվ Հովադիան ծերացավ եւ օրերը կշտացավ եւ մեռավ եւ մեռնելիս 130 տարեկան էր։ Եվ նրան թաղեցին Դավթի քաղաքում թագավորների հետ, որովհետև նա Իսրայելումը բարություն արավ Աստծո եւ նրա տան համար։ Ան թաղեցին անգամ հակտուկ թագավորական այդ գերեզմանոցում, որտեղ ինքը մեծ բարություն էր արել, ասենք թագավորի տանը։ Հենց այդ պատճառով։ Եվ ասում է Հովադիայի մեռնելուց հետո եկան Հուդայի իշխանները եւ խոնարհություն արեցին թագավորին։ Այն ժամանակ թագավորը նրանց լսում էր եւ թողեց իրենց հայրերի Տեր Աստծո տունը եւ ծառայեցին աստորոֆներին եւ կուրքերին եւ Հուդայի ու Երուսաղեմի վրա բարկություն եկավ նրանց այս հանցանքի համար։ Ասում է թողեց հապազը, չէ, հասկանալի է։ Ինքը սկսեց ոնց որ ասած լսել Հուդայի թագավորների իշխաններին, ասենք ազդեցիկ մարդկանց, նրանք էլ նրան կարելի է այդ ընկերությունը տարավ նրանց, որ սկսեցին չարություն անել, թողնել Աստծո պաշտամունքը եւ կուրքեր սուտ աստվածներ պաշտել եւ բարկություն եկավ Աստծուց նրանց վրա։ Եվ նա նրանց մոտ մարգարեներ էր ուղարկում, որ նրանց դարձնե դեպի Տերը եւ նրանք վկայություն արին նրանց դեմ, բայց նրանք ականջ չդրին։ Եվ Աստծո հոգին եկավ Հովադիա քահանայի որդի Զաքարիայի վրա։ Եվ նա կանգնեց ժողովրդի առաջին մի բարձր տեղ եւ նրանց ասեց. Այսպես է ասում Աստված. Ինչու համար եք դուք անցնում Տիրոջ պատվիրանքովը, ուրեմն հաջողություն չեք ունենա, որովհետև դուք թողել եք Տիրոջը, նա էլ կթողնե ձեզ։ Եվ նրանք հարձակվեցան նրա վրա, եւ նրանք քարկոծ արեցին թագավորի հրամանովը Տիրոջ տան սրահումը։ Եվ Հովաս թագավորը չհիշեց այն ողորմությունը, որ նրա հայր Հովադիան արել էր նրան եւ սպանեց նրա որդիին եւ նա մեռնելիս ասեց. Տերը տեսնե եւ պահանջե։ Ուրեմն տեսակ ինչ կատարվեց։ Ծռվեցին, սկսեցին չարություն անել։ Տերը մարգարեներ էր ուղարկում եւ ուղարկեց նաեւ այս Հովադիա քահանայի որդուն, նա էլ էր Աստծո մարգարե։ Եվ նա եկավ Տիրոջ խոսքը խոսեց, հանդիմանեց նրանց։ Հովաս թագավորն էլ հրաման տվեց, որպեսզի քարկոծելով սպանել։ Եվ Սուրբ Գիրքը ասում է նա չհիշեց այն ողորմությունը, որ իրան, այս ում որ սպանում են նրա հայրը ինչ բան է, բարություն արել, որ շնորհիվ այդ թագահանա ինքը ապրեց, թագավորեց, հիմա այդ իշխանության մեջ է։ Նրանք իրանց կյանքը, ասենց ասած, բան արեցին, վտանգի ենթարկեցին, ինչ ասա բարձրանա, ապրի եւ թագավորի։ Բայց նրանց որդուն սպանել տվեց ինքը, առանց հիշելու այդ ողորմությունը, որ իրեն եղել էր։ Ես Սուրբ Գիրքը ասում է, այո, որպես մեծ չարություն, որ արվեց Աստծո առաջին, հենց չի, որ Աստված հանգիստ էսի կարա տանի, այդպեսի բան չկա։ Եվ հետաքրքիր է, երբ որ Մատթեոս 23-րդ գլխում Տերը խոսում էր, հանդիմանում էր փարիսեցիներին, քահանաներին, եթե հիշում եք, որ ասում էր, դուք ասում եք մեր հայրերի օրոք, որ մենք լինեինք, մենք այդպիսի բան չեք անի, ու դուք այդ մարդասպաններին ձեռ չեք քաշել, ձեզ հայրեր եք, չէ՞ կոչում, եւ ասեց ձեր վրա էլ կգա, չէ՞ բան այն արյունը որ կա եւ խոսեց արյունների մասին, եթե հիշում եք, ասեց եւ այն բոլոր արդարների արյունը որ թափվել է, ձեզանից կպահանջվի, ինչ ասեց, Աբելի արյունից սկսած մինչև Բարաքիայի որդի Զաքարիայի արյունը, որ սպանվեց սեղանի եւ տաճարի մեջ միջև։ Հենց Բարաքիայի որդի Զաքարյան հենց է Զաքարյանն է, ուղղակի Հովադիա այստեղ քահանայանը, բայց որ ուշադրություն դարձրեք, շատ տեղում տեսնում եք նույն անձնավորությունը մեկ էլ երկու անունով է բան արվում։ Սերնդաբանության մեջ էլ այդպիսի բան կա եւ այլն։ Բայց ամենայն դեպս այս նույն պատմությունը հիշեցրեց Տերը։ Այո, չարություն արեցին ու մեծ չարություն արեցին։ Եվ տեսնում ենք, որ իրականության մեջ Աստված տարբեր օրինակներով մեզ դա ներկայացնում է, որ թե բացասական, թե դրական, որ մենք ուշադիր լինենք մեր անձերի համար։ Եվ
այս ժամանակների հետ կապված նայում ենք իրոք մի դժվար ժամանակներ են եկել, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է դրա մասին կարդամ, բայց ապերախտությունը ասենց սովորական բան է դառել։ Եկել նայում ես հետաքրքիր էր մեր բարեկամներից մեկը ասում էր, այմարտես ընտանիքներում մեծացող այս երեխեքը ոնց որ գիտեք ինչ լինեն, ասում են ոնց որ միտեղ դասիրակաց լինեն բոլորին, հետո ավտոբուսներով բերած բաժանած լինեն տների վրա։ Բոլորը նույն ձևի են ասում։ Բոլորը ապերախտիմն ասվա։ Ինչ է կարևոր մեզ համար, ծնողը չարչարվել է, մեծացրել է, տանջվել է եւ այլ, իրանից կտրել է եւ այլը, էսա պատասխանը։ Ինչ է կարե, ինչ ծնող եք եղել ինձ համար, որ ասա բոլորը էդ են ասում, սխալ չի ասում։ Այսինքն ապերախտություն էլի, երախտամոռություն իրականության մեջ, այդպես է։ Հետաքրքիր է օրինակ համար ասում մարդիկ, որոնց մասին գրվածը տեսնում ենք նրանց մեջ մոտ որպես գովելի բան, ասենք վարմունք, նաև հենց այդ երախտագետ լինելն է ներկայացված։ Հիշում եք Դավթի մասին խոսում է, որ ինքը Հովնաթանի հետ, Սավուղի որդի Հովնաթանի հետ ընկերություն էր, չի անում, եւ իրանք ընկերական սիրով սիրում էին իրար, հավատարմություն էին անում ու Հովնաթանը շատ բաներում զգուշացնում էր, չէ՞, Դավթին Սավուղի չարություններից։ Եվ ասում է, երբ որ Դավիթը թագավոր եղավ, արդեն Հովնաթանն էլ Սավուղն էլ մեռել էին, եւ ինքը կանչեց, ասեց, ով կա Հովնաթանի սերունդից ով է մնացել։ Ես ուզում եմ ոնց որ ասած դրա համար երախտագետ լինեմ։ Նրա երախտիկի համապատասխան ոնց որ բարիք անեմ։ Եվ բերեցին մեկին, որ հիշում եք, կաղեր անգամ, չէ, եւ ինքը բան արեց հրամանով հաստատեց, որ այդ անձնավորությունը պիտի իր թագավորական սեղանից միշտ կերակրվի, իր առաջին լինի։ Այո։ Եվ սա հենց այնպես չի ներկայացում, թեպետ հետո այդ մարդը էլի չարություն արեց, կարելի ասել է երախտիկը մոռացավ, չարություն արեց, որ կարդում ենք, բայց ամենայնպես հակառակ գովում է Դավիթը որպես երախտիկ հասկացող եւ երախտիկին պատասխանող, այսպես կարելի ասել։ Եվ հիմա եթե անցնենք մեր օրինակներին, այսպես ասեմ, թեպետ Սուրբ Գիրքում էլի օրինակներ կա, տեղ կա Տերը խոսում էր Եգիպտոսից դուրս եկած Իսրայելի ժողովրդի հետ, որ խոսում էր եւ ինքը մղում էր, որպեսզի ոնց որ ասած հանկարծ բանը իսրայելցին չարություն չանի Եգիպտացու նկատմամբ, Եգիպտոսի նկատմամբ, որտեղ ասում է այդտեղ այդ երկիրն է եղել, որտեղ դուք ոնց որ ասած հաստատվել եք, կերակրվել եք եւ բազմացել եք։ Այսինքն չմոռանաք այն երախտիկը, որ եղել է։ Թեկուզ հետագայում մի չար թագավորա դուրս եկել չարություն արել, բայց միևնույնն է, այնտեղ բարիք եք ստացել։ Այո, իրականության մեջ Աստված մեզ զորհնի, մենք սենց բարեկամի բարությունը կլինի, հոգևորի բարությունը կլինի, Աստծո ծառայի, Աստծո բարությունը կլինի, թե որևէ մեկի բարությունը կլինի, մենք պիտի երախտամոռ չգտնվենք հանկարծ։ Մեկ էլ տեսնում ես Էլ շատ ենք տեսել, որ իրոք հետել է այդ չարությունը, բայց այդ նորից ասում այդ երախտակ բանից ապերախտությունից շատ բաներ կարամ ծնվեն ու ծանր բաներ բխեն։ Դրա համար մարդը պիտի դրա դեմը կանգնի։ Տեսնում ես, Աստծո ծառան օգնել է տեղեկա ժամանակ որևէ մեկին, աղոթք արե, հոգսա քաշե, ժամանակա տրամադրե, իր ընտանիքից է գուցե կտրել շատ բաներ, որպեսզի հասնի այդ մարդուն, օգնել է շատ հարցերում Աստծո շնորհքով, եկել մի բան է պատահում օրինակ համար այդ ծառայի ընտանիքին, ընտանիքի անդամին կամ ինչ-որ մի բան կատամ, եկե տեսնում ես, այդ մարդիկ եմ տեսել, որ այդ ամեն ինչը կարծես թե մի կողմ են դրել, մոռացել են, ու սկսել են չարախոսել, բամփասել, չարախոսների հետ միաբանվել, հենց էսի երախտամոռություն է, էսի ապերախտություն է։ Էս հենց տեղով անեցք այդ մարդու համար։ Այդպես է։ Այո, Տերը մեզ զորհնի, որ մենք ուշադիր լինենք այս հարցում։ Եվ կուզեմ, որպեսզի մենք նաև այս օրերի հետ կապված մի հատ ուշադիր լինենք, որովհետև այս օրերի հետ կապված համակարգված աշխատանք է տարվում, որպեսզի մարդիկ դառնան բացարձակ դավաճաններ, մատնիչներ, հենց ապերախտներ։ Եվ Սուրբ Գիրքն էլ է դրա մասին խոսում, 2 Տիմոթեոս 3:1-2 խոսքերը կուզեմ կարդամ, որ ասում է.
սա գիտեցիր, որ հետին օրերում չար ժամանակներ կգան, որովհետև մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, անբարտավան, հպարտ, հայոյիչ, աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ եւ այլը։ Տեսակ, այս ցուցակի մեջ կա նաեւ ապերախտ մարդիկ կլինեն, չէ՞, մենք խոսել ենք։ Սա որ ասում է ներկայացված է որպես վերջի օրերի նշան դա նշանակում է, ասել ենք, դա իր, ասենք, մասշտաբայնությամբ, թվաքանակով, շատությունով, ընդգրկունությունով, ասենք, աչքի զառնող է, ասենց ասած, տարբերվում է բոլոր ժամանակների իրավիճակներից։ Բոլոր ժամանակներում էլ ապերախտ անշնորհակալ, երախտամոռ մարդիկ եղել են, բայց ասում եմ վերջի ժամանակներում այնքան շատ է լինելու, որ դա նշանի նման է լինելու։ Եվ իհարկե գիտեք ոնց է, ոչ թե դա ուղղակի ժամանակն է, դե այս թվից այս թիվն է, տենց պետք է լինի, չէ։ Այդ ժամանակում կատարված աշխատանքի պտուղ է, որ այսպիսին է լինելու։ Որ դա սովորական ընթացքից, մարդկության ընթացքից, ոնց որ ասած, դուրս մի բան է լինելու, մի ժամանակ, որ ոչ մի ժամանակներում այդպիսի բան չի եղել, այդ ծավալով, այդ շատությունով։ Եվ այսօր տեսնում ենք, այո, հատուկ աշխատանք է տարվում, չարի ծառաները շատ պետություններում իշխանություն են ստացել, ձեռք բերել, օրենքներ են ընդունում, որ այդ օրենքին ստիպել են տալիս, իրենց ազգաբնակչությանը հնազանդվեն, եւ այդ հնազանդության մեջ մտնում է օրինակ դավաճանությունը, մատնությունը, եւ շատ ժամանակ հենց էդի, ասենց ասած, ապերախտություն է ստեղծում, այսինքն մարդուն սովորեցնում են, որ էսի քո քաղաքացիական պարքն է, որ դու պիտի, եթե այսպիսի բան նկատեցիր քո հարևանի մոտ, անպայման հայտնես, անենցել չէ, լավ բան է, ու իրան կգան մեդալ կտան հարևանին, չէ, գալու են չարություն անեն, գալու են երեխուն տանեն, գալու են վնաս տան, գալու են դատեն, եսի ինչ անեն, մի ստից բանից, սուպեր արդարները, այսպես ասած, ու մարդկանց կրթում են սրա մեջ, դաստիարակում են, դպրոցից, մանկապարտեզից սկսած երեխու հետ աշխատանք են տանում, մինչև մեծանալը, որ ինքը մեծանա հենց այդ հոգեբանությունով, որ դա օրինապահություն է, որ դա նորմալ է, որ դա, ասենց ասած, ակտիվ քաղաքացու դրսևորում է, ինչպես հիմա մեր մոտ են նաև անում։ Եվ որ առանց խշմտանքի ինքը իր հարևանին էլ ծախի, որի հետ գուցե օրինակի համար տվե առել է, գուցե ինչ որտեղ նրա երախտիկն ու բարիքն էլ տեսել է, բայց օրինականության հարցն է, օրինապահության հարցն է, պետության պահանջը կարծես թե հենց այսպես, այսինքն այս սիստեմատիկավորված, համակարգված աշխատանքը, որ փոքրուց մտցնում են, կաթեցնում են այդ թույնը բանի մեջ, սերունդի մեջ, մեծացնում է սերունդ, որը ապերախտ սերունդ է, իր համար կարևորված չի կարծես թե, իր արժեքն ու հոգեբանությունը կամ իր խշմտանքը ուրիշ ձևով է աշխատում։ Չարիք կարա անի, իր բարիք անողի, օրինականություն է սա։ Կամ այս ժամանակներում, օրինակ ինչ է կատարվում Հայաստանում, ես սրա վրա պետք է ուզում ուշադրություն դարձնենք, որ մենք այդ խմորի մեջ չշաղախվենք, բացարձակ չարության մեջ են զորացնում, այո, ժողովրդին ինչ հարցերում, որ տեսնում եք, այսօրվա վիճակով թեկուզ, որ տեսնում ենք, աշխարհում ինչ է կատարվում, Թուրքիայի նման պետությունը մի պետություն է, որ, ասենց ասած, հանդուգն և ոչ մեկի հաշվի չի առնում, 40 տարի առաջ ինքը մտավ հունական Կիպրոսը, որ նատոյի անդամ էր Հունաստանը, Կիպրոսը կիսեց, հիմա գիտեք կիսված է, կեսը թուրքական Կիպրոս է, կեսը հունական, ոչ մեկին էլ բանի տեղ չդրեց, քանի անգամ մտավ Սիրիա, այդպես չի, ու ոչ մեկին էլ հաշվի չի առնում, ունես չի, որ Հայաստանի հետ ինքը բարեկամ է, լավ էլ ատամ ունի, լավ էլ սենց ասած հայտարարություն, լավ նկատի ունեմ հայտարարությունները անում, անգամ հենց բաները արդեն պատճառաբանություններ է դնում, որ ոնց որ ասած իրան առիթ է, ոնց որ Սիրիա է մտնում, այնտես էլ Հայաստան մտնի, որտեվ
Այնտեղ քրդերի հետ կապված հարց կա, չէ, իբր թե իրան անվտանգությանը նրանք որպես իբր թե տերորիստներ բան են անում, անվտանգության հետ կապված խնդիր են առաջացնում, նույն ասում են Հայաստանում էլ ասում են, նրանց պատրաստում են եւ աջակցում են այդ խմբերին։ Բայց ինչի համար չի քայլ կատարում դեպի Հայաստանը։ Մանավանդ Ղարաբաղի հարց էլ կա, Ադրբեջան կա իր բարեկամ աղբեր, բայց խի չի կատարում, որովհետև սահմանի վրա Ռուսն է կանգնած։ Ռուսաստանն է պահում։ Այդ նշանակում է պատերազմ ոչ թե Հայաստանի հետ, այլ Ռուսաստանի հետ։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, այսօր տեսնում ես գրանտակեր Սորոսի, ասենց ասած, ֆոնդերից ծնվող կազմակերպություններ կան, որոնց ներկայացուցիչներ անգամ մեծ իշխանության են հասել, որոնք այդ պատերազմներին իսկի չեն էլ մասնակցել, Ղարաբաղը էսայենա։ Հա։ Ինչ են անում, տեսնում եք։ Հատուկ աշխատանք են տանում, որ թշնամություն սերմանեն Ռուսաստանի նկատմամբ, Ռուսաստանի այդ բարիքը, որ այսօր ունենք, որ ուրանալ տան, այսպես, ժողովրդին դրան են տանում, իսկեն ապերախտ են սարքում էլի, ապերախտ ժողովուրդ, որ այսքան բաները, որ Ռուսաստանի ձեռով մեր երկրի համար լինում է, անշնորհակալ ձևով մերժվի եւ հակառակ մի բան էլ չարիք անեն, ու անում են էլ, տեսնում եք, շատ բաներ կատարում, չենք ուզում մարացնել, բայց ամբողջ հարցը էսա, որ նրանք սենց ասած անհայրենիք ոմանք, որ այդ գործի կազմակերպիչներ են, սենց ասած ագա ապերախտ մարդիկ են, բայց մենք էլ պիտի դրանց խելքին չընկնենք, ժողովուրդ ջան։ Դե գիտակցենք, այսօրվա վիճակով պարզ ու հստակ է, որ եթե խաղաղություն կա եւ այդ երկիրը մեր նկատմամբ ոտնաձգություն չի կատարում, քայլ չի կատարում, մենակ Ռուսաստանի վախից է։ Մենք չենք ասում Ռուսաստանը այստեղ շահեր չունի, հա ունի, բայց ի՞նչ կապ ունի։ Մեր շահն էլ է իր այստեղ լինելը։ Բայց ուրիշ ձևով են ներկայացվում եւ ժողովրդին ասենց ասած խմորում են, կազմակերպում են, որ դուրս գան իրենց բարիք անողի դեմ։ Հենց էսի մեծ ապերախտություն ու չարիք, ասում է, քո բարիք անողին եթե չարիք անես, չարիքը քո տնից չի պակասի։ Ոչ թե մենակ քո տնից, այլ տուն այստեղ արդեն դառնում է երկիրը։ Կամ մարդիկ գնացել են, կյանք են դրել, մեռել են, կռվել են, հենց Արցախի համար թեկուզ նայենք։ Մեկ էլ նայում են ասում են, նրանք ոչնչի համար մեռան։ Կամ մարդիկ կան, հա, ինչ որ արել են հիմա, բայց ժամանակին այդ մարդիկ ղեկավարել են այդ պատերազմները, գեներալ են ել, կամ ես չգիտեմ ինչ, զորավոր են, զորապետ են, ես չգիտեմ։ Մեկ էլ նայում ես ամբողջ աշխատանքը սրանց սևցնելն է, ուրանը բան մերժել տանն է, դա էլ է ապերախտություն։ Սևին սև պետք է ասես, սպիտակին սպիտակ։ Կամ հայրենական պատերազմը, դա էլ հետաքրքիր է, հատուկ դրա վրա էլ է կենտրոնացված այդ աշխատանքը տարբեր երկրներում, որտեղ որ հանկարծ այդ եվրոպական, ամերիկյան ազդեցությունը մեծանում է, դեռ մենք սկսում ենք մերժել այդ հայրենական պատերազմի, ասենք արժանինքներ, էլի, որ հաղթություն եղավ, խաղաղություն եղավ, այսպես շատ վատ արտահայտվել ու կարծես թե մի հատ ինչ ասեմ, ոնց որ մի հատ օկուպացիոն գործողություններ, այդպես է ներկայացում։ Էս էլ է ապերախտություն։ Իրականության մեջ ինչ էլ լինի։ Թեկուզ Սովետը շատ վատ բաներ ունեցել է, բայց ամենայն դեպս այդ չարիքից, որ եղել է այդ ժամանակվա, հա, այդ պատերազմով դրա դեմը կանգնվել է։ Իրավունք չունենք մենք այդ ասենց ասած ապերախտների խելքին ընկնենք ու նրանց թելա թելենք։ Այն անեսքը ու իրանց վրա կա, մեր վրա կգա։ Եվ այլը, ժողովուրդ ջան, ես եմ ուզում ասեմ, զգուշ եղեք, այսօր ապերախտ դարձնելու մեծ աշխատանք է գնում։ Այսինքն անեծքի տակ գցելու մեծ գործ է կատարում։ Մենք պետք է ասենց առանց մտածելու խոսքեր չխոսանք, հայլեր չկատարենք, ասենց բան դիրքորոշում չարտահայտենք։ Թե չէ կարող է անեծքի տակ հանկարծ ընկնենք ու զգուշ լինենք։ Եվ վերջի ժամանակների համար հենց այդ ապերախտությունը էլ երևալու է հենց տիրոջ որոշ եկեղեցիներ, որոնք Սուրբ Գիրքը ներկայացնում է, ասում է իրենց առաջի երկրորդ Պետրոս երկրորդ գլուխը, որը սկզբից կարդում ենք, չի, ասում է իրենց գնաց, որ գնել է իրենց տիրոջը պետք է ինչ անեն, ուրանան։
Տիրոջ խոսքը ասում է, երբ որ կտեսնեք ավերածի պղծությունը այն տեղում կանգնած, որ ինչ արժան չէր։ Այսինքն որտեղ որ ընդունվեր, դրվեր, պետք է տեղ չլներ էլի։ Կոպիտ ասած ասել եմ, ոնց որ եթե ուրիշը հայոյի իմ ծնողին, հնարավոր է հայոյի, հնարավոր է, բայց ես էլ հայոյի եմ իմ ծնողին։ Իտ ինչ ապերախ զավակ եմ, որ իմ ծնողն եմ, ծնողին պիտի հայեմ։ Ուրիշը կարող է չարությունից հայոյի, բայց ես իմ ծնողին, նմանապես ուրիշը կարա Հիսուսին անպատվի, վատ խոսքեր ասի, հակառակվի, բայց Հիսուսի արյունով գնված ժողովուրդն էլ դառնա Հիսուսի հետ տենց վարվի։ Միթե սա ապերախտություն չի, եւ սրա պատիժը պետք է լինի, այո։ Հենց վերջի ժամանակներում մեծ ապերախտություն է լինելու հենց Աստծո ժողովուրդ կոչվածների մեջ։ Թողելու են իրենց Տիրոջը, որ այդքան ողորմություն ստացան, բժշկություն եղավ, փրկություն ունեցան, ամեն օր Աստծո ձեռը իրանց հետ էր, թողելու են իրանց Տիրոջ թշնամու հետ միաբանվել են, Տիրոջ դեմ սկսել են չարություն անել։ Ապերախտություն այսինքն էլի։ Տերը մեզ օրհնի, որ մենք մեր անձերը քննենք եւ սենց ասած օգնական լինի, որ մենք եթե այդ վիճակի մեջ ենք բժշկվենք։ Հակառակ դեպքում դրանից գիտեք Հուդայի նման չարություններ են ծնվելու։ Մեծ չի կարող չլինի։ Անպայման այդ արմատից կբուսնի։ Աղոթք անենք։